Ողջույն բոլորին, եւ բարի գալուստ իմ ալիք։ Բարի երեկո, հուսով եմ լավ եք։ Ես ձեզ նորից ողջունում եմ երեկոյան, վլոգը սկսում եմ երեկոյան, ու հիմա ինչպես տեսնում եք, ես յոգարանում եմ ու եկել եմ, որպեսզի միասին դիմակ փորձենք, այն դիմակը, որ մի քանի օր առաջ վլոգների ժամանակ ձեզ ցույց էի տվել։ Ահա այսպիսի դիմակ է, սա մուլտի դիմակ է համարվում, մուլտի մասկա, այսինքն երկու մասից է բաղկացած։ Տեսեք աղջիկա դեմքին ոնց է կսված, տեզոնային կսված է սև հատվածը, սև գույնի դիմակ, իսկ այս մնացած հատվածներին կանաչ գույնի։ Վերևի հատվածը դա սև ածուխով եւ կավով դիմակ է դեմքը մաքրելու համար, իսկ այս կանաչ հատվածը ջրիմուռներով է, բայց ես այսօր այդպես չեմ անելու, այսօր ես օգտագործելու եմ, օրինակ լավ չբացեցի, իհարկե այսօր ես օգտագործելու եմ միայն սև հատվածը դիմակի, եւ բացեմ ու կամ շարունակենք։ Վերջ վերադարձա, բաժանեցի իրենց երկու մասի, այսօր անելու եմ այստեղ հատվածը մաքրող հատվածը ու կսելու եմ միայն T zone-ին, այսինքն կկսեմ միայն ճակատի այս հատվածում, քթի հատվածում եւ դնչի այն հատվածներ, որտեղ ուզում եմ սև կետիկները մի քիչ վերացնեմ։ Ուրեմն այսօր նայում եմ Մարիամի վլոգը, որտեղ ինքը գոլորշու միջոցով դեմքը մաքրող այդպես պրոցեդուրա էր անում, ծակոտկենները լայնացնող։ Ես շատ եմ ուզում այդ պրոցեդուրան անել, այդ խոտապույսերով բան, բայց հետո հասկացա, որ իմ սիրտը դրան չի դիմանա ուղղակի, որովհետև դա երման ջրով այդ գոլորշին խփում է դեմքիդ, ու խփում է դեմքիդ եւ այդ գոլորշի ծակոտկենները բարձրանում, այնտեղ ինձ թվում է հայկը արթնացել է, ու ինչ որ աղմուկ եմ լսում դրա համար, անթատ ուշադրությունս այն կողմն է։ Բայց ես այդպես չեմ անելու այսօր, հիմա ցույց կտամ իմ տարբերակը, ոնց եմ բացելու ծակոտկենները, ու վերադառնամ ցույց տամ։ Ուրեմն տեսեք ոնց եմ բացելու ծակոտկենները։ Բամբակի օգնությամբ հիմա բամբակը կթրջեմ երման տաք ջրով, ու մի քանի րոպե կպահեմ քթիս այս հատվածներում, ինքը այդ տաքությունից ծակոտկենները մի փոքր կբացվեն ու նոր կդնեմ դիմակը, որովհետև հիմա իմ սիրտը մի տեսակ շատ արագ աշխատում վերջի շրջանում, ու այդ գոլորշուց տաք ջրով նույնիսկ չեմ կարողանում լողանալ, շատ տաք ջրով, դրա համար հիմա այս տարբերակով կփորձեմ անել։ Շատ տաք եմ անում ջրը, խամում եմ, ու մի քանի վայրկյան այսպես կպահենք, ու նույնը կանեմ նաև ճակատի եւ դնչի հատվածում, ու կվերադառնամ ձեզ մոտ։ Հիմա անեմ ու գամ, վերջ։ Ծակոտկենները կարծում եմ բացվեցին արդեն, ու հիմա սկսեմ քսել դիմակը։ Ուրեմն դուք գիտեք, որ իմ աշկը չոր է, եւ ես այսպիսի մաքրող դիմակներ հաճախ չեմ օգտագործում, շատ հազվադեպ եմ անում։ Սա կավի դիմակ է, կարծեմ այստեղ գրված է գլինա։ Հիմա փորձենք, ու համել ցույց կտամ, թե ես կավի դիմակները ոնց եմ պահում դեմքիս։ Ես հա կավի դիմակը, սովորական կավի դիմակ, ու կկսեմ իրան T zone-ին միայն, որովհետեւ ուզում եմ մենակ T zone-ն մաքրվի։ Մյուս հատվածներում առանձնապես խնդիրներ չկան, տեզոնաներ սև կետիկների համար։ Քթի հատվածում ենք քսում, չնայած դիմակը բավականին շատ քանակությամբ կա այս սաշետիկի մեջ, կարելի է նույնիսկ երկու անգամ քսել կամ ամբողջ դեմքին կարելի է նաև քսել, բայց չեմ ուզում դեմքս շատ չորացնել։ Այսօր որոշեցի բլոգը սկսեմ երեկոյան, որպեսզի մոտիվացիա լինի եւ առավոտյան արթնանամ ու սկսեմ շարունակել։ Շարունակելու բան լինի, այսպես ասած, համել քանի բոլորը քնած են ու կա ազատ ժամանակ, հիմա մի բաժակ թեյ կպատրաստեմ, կնստենք ու միասին մի քիչ կշփվենք, կզրուցենք, որովհետեւ վերջի ժամանակներս արդեն մոտ 3 օր է, ես ոչ մի բան չեմ նկարել։ Ամեն ձեզ կասեմ, թե ինչի չեմ նկարել վլոգներ, վերջ, սրա մեջ մնացել է, չգիտեմ, տարածեմ ամբողջ դեմքից, թե չէ։ Դե լավ, բերեք տարածենք, որովհետև մնալու չի էլի, որ պահեմ մի անգամ էլ օգտագործեմ, ինքը տուփի մեջ իսկ թվում է կչորանա, կփչանա, ու երկրորդ անգամ չեմ կարողանա օգտագործել, եկեք մի փոքր այսպես տարածեմ այս հատվածներին։
Ես մաքրող դիմակներ, աղջիկներ, սիրում եմ անել երեկոյան ժամերին ու միշտ պարտադիր այսպիսի կավե դիմակներից հետո դնում եմ ինչ-որ խոնավեցնող դիմակ։ Ու այսօր եմ դնելու, հիմա սա կմաքրենք ու ցույց կտամ, թե ինչպիսի դիմակ պետքա դնեմ այս դիմակից հետո, խոնավեցնող, որպիսի մաշկս լրիվ չջիրազրկվի։ Վերջ, դիմակը դրեցի, պրծա, հիմա մի հատ ինվրցինը լվանամ ու վերադառնամ։ Մի փոքր խոսել կավի դիմակների մասին, ուրեմն շատ աղջիկներ թողնում են, որ կավի դիմակը լրիվ չորանում է դեմքի վրա ու նոր հետո իրանք լվանում են այդ դիմակը։ Ես այդպես չեմ անում, որովհետև կավե դիմակները աշխատում են այն ժամանակահատվածում, երբ որ իրանք դեռ խոնավ են, այսինքն երբ որ իրանք չորանում են, իրանք այդ ոչ մի ֆունկցիա չեն կատարում դեմքի վրա ու ընդհանրապես հաշում են դեմքի վրայի այդ ավելորդ ճարպը և խոնավություն են վերցնում դեմքի։ Իսկ ես չեմ ուզում իմ խոնավությունը վերցնել, առանց այն էլ դեմքս բավական չոր է, դրա համար տեսեք ինչ եմ անում, ուրեմն հիմա մի հատ գտնեմ ու գամ դիտա, ինչ եմ անում, ես ունեմ այսպիսի սպրեյներ, հասարակ սովորական դեմքի սպրեյներ, սրանք այս Novosfit ֆիրմայի դեմքի վիտամիններն է, հենց զգում եմ, որ դիմակ արդեն չորանում է մաշկից, մի երկու անգամ, ահա այսպես, փչում եմ դեմքիս վրա սպրեյը և նորից հետախոնավանում ու սկսում է նորից աշխատել դիմակը։ Ու այդպես երևի 2-3 անգամ ու հետո նոր դվանում եմ, այդ ընթացքում դիմակը շատ լավ աշխատում է ու լավ մաքրում է ծակոտկենները։ Հիմա մի քանի րոպեց կվերադառնամ ու ցույց կտամ, թե դա ոնց ենք անում, իսկ հիմա գնամ մի հատ մի բաժակ թեյ պատրաստեմ ուրցով, որ միասին ուրցով չայ խմենք։ Ես շատ եմ սիրում դիտել սենց վիդեոներ այս խնամքի հետ կապված, որ դիմակներ են դնում աղջիկները, շատ-շատ եմ սիրում այդ վիդեոները նայել, մի տեսակ ռելաքս է առաջանում մոտս տարօրինակը, բայց փաստ, դուք էլ եք այդպես սիրում եք խնամքի վիդեոներ դիտել, թե չէ, ինձ անպայման գրեք կոմենտների մեջ։ Մինչ մասկան դիմակը կաշխատի իմ մաշկի վրա և մաշկս դետոքս կանի, ես որոշեցի, որ վաղվանից սկսում եմ դետոքս շապատ, դետոքս շապատված ծրագիր հնդկաձավարով, ուզում եմ նաև օրգանիզմս մաքրել ամեն տեսակ թույներից և վնասական նյութերից, որոնք հավաքվել են, ու այստեղ վերցրել եմ հնդկաձավար 6 ճաշի գթալ, սա իմ չափսն է, քանի որ հաճախ եմ անում հնդկաձավարով բեռնաթափումներ, արդեն գիտեմ, հիմա սա կլվանա, վրան երման ջուր կլցնեմ ու կվերադառնամ։ Վերադարձա, հիմա ջուրը լցրել ենք, մի քանի սանտիմետր բարձր հնդկաձավարից, բերանը փակում ենք ու թողնում ենք սենյակային ջերմաստիճանի, որպիսի ինքը ուռի ու առավոտյան արդեն պատրաստ կլինի ուտելու, այս չափսը ինձ վաղը կբավականացնի, որպիսի ես 2 անգամ ուտեմ օրվա ընթացքում, հիմա գնամ մի հատ էլ թեյս պատրաստեմ, մի հատ թեյս էլ պատրաստեմ ու արդեն կարելի է գնալ և լվանալ մեր դիմակը, որովհետև արդեն բավականաչափ մնաց դեմքիս, կլվանամ ու այդ ընթացքում էլ թեյը կսարի, կգանք միասին մեկ բաժակ համեղ թեյ կխմենք։ Դարձ աղջիկներ ջան, ինչպես տեսնում եք, իմ դիմակը չի չորացել դեմքիս վրա, որովհետև ես մի քանի անգամ արդեն ասացի, որ դեմքիս վրա այսպես փչել եմ այս Novosfit-ի վիտամինները, սպրեյը, որպեսզի թույլ չտամ դեմքիս վրա շատ չորանա ու ավելի լավ աշխատի դիմակը։ Հիմա արագ լվանա ու ձեզ համար կպատմեմ արդյունքի մասին, ինչ որ արդյունք տվեց, չտվեց, վերադառնամ ու ցույց տամ հետո ինչ ենք անելու հաջորդ փուլում։ Վերջ, աղջիկներ ջան, դեմքս լվացի, վերադարձա, ուրեմն էֆեկտի մասին եմ ուզում խոսել, այսպես թարմության զգացում է, չնայած հիմա գիշեր է մեր մոտ, այդ թարմությունը այդքան էլ կարևոր չի, դա ավելի առավոտյան է լավ, բայց արդեն ասացի, որ սիրում եմ մաքրող դիմակները, սկրաբները, պիլինգները անել գիշերը, որովհետև հետո դրանից հետո դնում եմ գիշերային դիմակ ու առավոտյան մաշկս ուղակի սենց նորացնի մաշկ լինի։ Այս դիմակն եմ դնելու խոնավեցնող, 3W կլինիկա կոչվում, սա կորյական դիմակ է, ուրեմն ու շատ լավ խոնավեցնում է մաշկու, հրաշալի աշխատում է այս դիմակը սկրաբներից, պիլինգներից ու այսպիսի մաքրող դիմակներից հետո, եվ որ մաշկու շատ մաքուր է լինում, այդ ժամանակ եմ սիրում իրան դնել,
հիմա ես էլ դնենք միջև թեյս, ոյ, թեյս մի հատ ենտեղ կթրմվին, փոքր կսարի, ու միասին կնստենք մի բաժակ թեյ կխմենք, համել կզրուցենք, իմ դետոքս շապատի մասին ձեզ կպատմեմ, հիմա մի հատ տոնիկով մաքրում եմ դեմքս, ու էլ ես դիմակից հետ առաջ շիճուկ չեմ դնելու մաշկից, որովհետև ինքը արդեն հենց ինքն իրանով շատ ուժեղ խոնավեցնողը։ Սա կդնեմ գիշերվա արդեն կրեմի փոխարեն ու չենք լվանալ, ուղակի այդպես մնալու ադեմքի միջև լույս ու աշխատելու է։ Ուրեմն դիմակը ունի այսպիսի տեքստուրա, ոնց որ գել լինի, ժել է։ Սկսում ենք, ոչ շատ հարստ, ոչ շատ բարակ շերտով, սկզբում, որ կսում ենք մի տեսակ գոնցեք կոպչունություն ունեն այն դենից, բայց մի տասերով է հետո այդ կոպչունությունը դրիվ անցնում ասն իմակը ստես սերկի օգնությապ եմ կսում, էլ վրծին չեմ ոգտագործում, ոյ, են որ հոգնած օրվանից հետո գտնում ես մի 10-15 րոպե ժամանակ կեզանով զբաղվելու, ենքան հաճելի է մենակ մնալու, մի բաժակ թեյ խմելու, քո մտքերի հետ, մի գուցե նույնիսկ ինչ-որ գիրք կարդալու, վերջ, կսեցի, յո մեջ շոտ-շոտ է, ու ես մինչև ամառ պիտի հասցնեմ օգտագործեմ, որտև ամռանը արդեն իր ժամկետը լրանում ակարծեմ օգոստոսին, թե նույնիսկ սեպտեմբերին, չեմ հիշում, սա երբ եմ բացել, կամ օգոստոսին, կամ սեպտեմբերին, իր ժամկետը պետքա որ այդ ժամանակ լրանա, ու սա մինչև այդ կհասցնեմ օգտագործել, որովհետև շատ ժամանակ ես մոռանում եմ, որ պետքա իրան օգտագործեմ, որովհետև ծուլություն եմ անում, գիշերները մաքրով դիմակներ և սկրապներ չեմ անում մաշկս, այդպես, ծույլ բաներ եմ անում, տանց բաներ մի արեք, վերջ, խնամքս արեցի, վերջացրեցի, հիմա գնանք ու վայելենք մի բաժակ ուրցով համեղ թեյ, ու համորացա այս դիմակի անունը ասեմ, սկին շինա կոչում, կորյական դիմակը, որով ինստումա կորյականա, որով հետև հետևը լիկը կորեր են բաներա գրած, չի գիտեմ կորեր են է, չիներ են է, թե ճապոներ են է, բայց կարծես թե սա կորյական դիմակ էր, այս խոնավեցնողներ էր կորյական, եթե չեմ ասել, դա էլ ասեմ, ու շատ շատ լավնը, վերջ թրա, ենկա խոհանոց, նստեցի, թե ես խմեմ, համել զրուցենք, ձեզ պատմեմ վերջերս, թե ինձ հետ ինչ հակատարվում, ուրեմն ես ունեմ շատ ուժեղ սրտխփոցներ, շնչարկելություն, հերիքա ընդամենը մի քանի բան անեմ տանը, գործ կամ չգիտեմ, թե թև ինչ-որ մի բան, ու ես գումեմ, որ շունչը սկսում է կտրվել, սիրտը սկսում է շատ արագ աշխատել, ամուսինս ասում է դա նյարդերի հետ կապված ինչ-որ բան է, բայց ես գիտեմ, որ դրան պլյուս նաև այն է ազդում, որ ես սկսել եմ չափից դուրս շատ քաղցր ուտել ժողովուրդ, ուրեմն երբ որ ես սկսում եմ քաղցր ուտել, ես չեմ կարողանում կառավարել այդ քաղցրի քանակը, ես ինչքան ուտում եմ քաղցր, այնքան շատ եմ ուզում ուտել, որ կախվածություն առաջանա քաղցրից, ու դա սարսափելի է, որովհետև ես մի ժամանակ նույնպես տարապում էի քաղցրի հանդեպ կախվածությամբ, դա մոտարապես երևի 2-3 տարի առաջ էր, երբ որ ուրեմն մոտ 2 ամիս ես ամեն օր ուտում էի կիտկատ, այդ շոկոլադները, սկզբում գնում էի փոքրիկ կիտկատ սուրճի հետ, հետո սկսեցի գնել այն, որ մեջը 2 հատ է լինում, ու վերջում արդեն գնում էի, որ մեջը 3 հատ է լինում, ու ամբողջը ուտում էի մի սուրճ խմելու ընթացքում, այդպես 2 ամիս, ու մի գեղեցիկ օր ես կանգնեցի կշրքի վրա, պատահաբար որոշեցի կշռվեմ, ու ուղղակի սարսափեցի քաշից 76 կիլոգրամ, պատկերացնում եք, այդ քաշով ես գնացել եմ ծննդատուն իմ հայկին ունենալու, ես ուղղակի սարսափեցի այդ թվերից ու անմիջապես կտրականապես հրաժարվեցի քաղցր ուտելուց, ցանկացած բան, որի մեջ կա շաքար, ես դա չի ուտում, նույնիսկ այն փոքրիկ յոգուրտները, որոնք շատ քիչ կալորիա են պարունակում և դա ոչ մի վնաս չի կարող հասնել, ես դա էլ չի ուտում, ընդհանրապես 2 ամսում ես նիհարեցի 13 կիլոգրամ, ընդհանրապես իմ սնդակարգից քաղցրը հանել էի, ու ինքնազգացողությունս այնքան լավ էր, եթե ես շատ էի ուզում քաղցր ուտել, ես մի գդալ մեղր էի ուտում, ու այդ ամբողջ ցանկությունը անցնում էր իմ մոտից,
դրա համար հիմա որոշել եմ սկսել դետոքս շափատ հնդկաձավարով, ուրեմն վերցրել եմ 6 ճաշի գդալ, 4 հնդկաձավար եւ թրջել եմ երմանջիլի մեջ, դա առավոտյան արդեն ուրած կլինի, պատրաստ կլինի, ու ես կարող եմ ուտել, դա երկու անգամ եմ ուտելու վաղը օրվա մեջ, ուրեմն ու դրա հետ ուտելու եմ նաեւ 2 հատ միջին չափի կիվի եւ կարող եմ խմել 2 կարող եմ 1 բաժակ սուրճ եւ կարող եմ խմել թեյ կանաչ եւ խոտաբույսերով ինչ որ թեյ այդպես որոշել եմ 1 շաբաթ ապրել որոշեցի այսին գաղափարով աղջիկներ ջան ձեր հետ կիսվեմ որ ձեր ամոթու այսպես ասած ամաչեմ ու չհրաժարվեմ իմ այս մտքից որովհետեւ դա պետք է անեմ իմ առողջության համար առաջին հերթին որովհետեւ զգում եմ որ իրոք այդ քաղցրի չարաշահումը շատ վատ ձևով ազդել է իմ առողջության վրա ու ես ահավոր ուժեղ սրտխփոցներ եմ ունենում դա սարսափելի է կհասկանան այն մարդիկ ովքեր դրանով տարապում են ես չեմ կարողանում կոնտրոլ անել եթե ես գնում եմ խանութ օրինակ ու որոշում եմ որ վերցնեմ մեկ հատ շոկոլադե սալիկ ու խանութում ինքս ինձ այդպես որոշում եմ որ ես այդ շոկոլադե սալիկը ուտելու եմ 5 օր օրինակ 5 օրվա ընթացքում ես դա ամեն օր մի փոքրիկ կտոր սուրճի հետ կուտեմ եթե ես դա այդպես անեմ դա ոչ մի վնաս ինձ չի հասցնի բացարձակ ոչ մի տեսակի ոչ իմ կազմվածքին եւ ոչ առողջությանը բայց բավական է ես բացեմ այդ մեկ տուփ շոկոլադի սալիկը ես չեմ զգում պարզապես թե ոնց ամբողջ սալիկը մեկ սուրճ խմելու ընթացքում մեկ բաժակ սուրճի հետ ես դա ամբողջը կերա մի խոսքով սարսափելի եմ ես պետք է քաղցր չուտեմ եթե ես սկսում եմ քաղցր ուտել ուրեմն ես քաղցր սկսում եմ ուտել շատ մեծ քանակությամբ դա կախվածություն է ես հասկանում եմ ու այն ամենը ինչ որ առաջացում է կախվածություն դա չի կարող լավ լինել բացի դա ուրիշ տհաճ երևույթներ են լինում անընդհատ ոնց որ քո ինբերանի մեջ 4 զգացողություն լինում ուզում եմ ջուր խմեմ ու չեմ հագնում ջրից դա այլա քաղցրի հետ կապված մի խոսքով մի շափատ պետք է դիմանալ եւ մաքրել օրգանիզմը օրինակ եթե ես Դավիթին չկերակրեի ես առավոտել նաեւ մի բաժակ քացախաջուր կխմեմ մեկ ճաշի գդալ քացախմ եք բաժակ ջրի այդպես խմում ենք ու ելի շատ լավ նվազեցնում է շաքարի մակարդակը արյան մեջ ուրեմն հնդկաձավարին վաղը կավելացնեմ մի փոքր աղ, որ շատ էպես իր համը տհաճ չի լինի եւ համեմունքներից կարմիր բխբեղ կամ զիրա մի փոքր, ուղղակի մի թեթև համ տալու համար, դա ոչ մի բան չի անելու, ոչ կալորիականություն կփոխի հնդկաձավարի մեջ, ոչ էլ ինչ որ վնաս կտա կամ կդարձնի ավելի անարդյունավետ իմ դիետան, մի խոսքով, չասենք դիետա, ասենք դետոքս։ Մի խոսքով աղջիկներ ջան, վաղը բլոգը կշարունակենք, որոշեցի այսօր սկսեմ, որ առավոտյան արթնանամ ու միանգամից սկսեմ նկարահանել, որովհետև այս 2-3 օրը ընդհանրապես ոչ մի բան չեմ նկարում, ու հենց չեմ նկարում այդ իմ ինքնասկացողության վատ լինելու պատճառով, բայց վաղվանից արդեն կսկսեմ նկարահանել ու երևի մի քանի օր հետո կտեղադրեմ։ Մի խոսքով ուզում եմ հիմա ձեզ ասել բարի գիշեր, գնամ թեյս խմեմ, մի երկու տնային գործեր կա դա էլ անեմ։ Պարկեմ քնելու, սիրում եմ բոլորիդ, պակա-պակա, առայժմ։Ողջույն սիրելիներս եւ բարի լույս, թող որ լույսը բոլորիս համար բարի բացվի։ Մեզ մոտ արդեն առավոտ է, առավոտյան ժամը 8-ն է։ Արթնացել ենք։ Երեխաներն են արթնացել, ես էլ եմ արթնացել, արդեն արել եմ առավոտյան խնամք ու պաչեր եմ դրել աչքերիս տակ, թափանցիկ։ Իսկ թվում է երևում են պաչերս, ուրեմն դրել եմ այս պաչերը, որոնք անցած անգամ էի ձեզ ցույց տվել բլոգի ժամանակ։ Սրանից մի անգամ արդեն փորձել եմ առանց ձեզ, մեջը 5 տուփ է, փոքրիկ տուփերով, ահա այսպիսի։ Տեսեք, պաչեր են։ Ես արդեն սրանցից մեկ օգտագործել եմ եւ այնպես չի որ շատ հիացած եմ, իհարկե անթոթ սահում են ներքև աչքի տակից, բայց այն որ առավոտ շուտ ուզում ես արթնանաս, մի ոց սորը մի բան դնես դեմքիդ, ու որ դա քեզ ավելի արագ արթնացնի, այս է տարբերակն է կարծես։ Ուրեմն
արթնացա, դուք արդեն տեսաք, որ ես իմ առավոտը սկսեցի կշռվելով եւ ուզում եմ ձեզ հետ լինեմ չափազանց անկեղծ։ Քանի որ դուք գիտեք, երեք պատմեցի, որ ուզում եմ սկսել դետոքս շափատ, ուզում եմ մի հատ շափատվա սկզբում կշռվել, տեսնել քանի կիլոգրամ եմ կշռում եւ հաջորդ շափատ նույն օրը նորից կկշռվեմ, տեսնենք մեկ շափատվա ընթացքում այդ դետոքս շափատը ինձ օգնել է թե ոչ։ Համել դա ինձ կտա մոտիվացիա, որ դուք էլ գիտեք դրա մասին, որ ես պահում եմ դետոքս շափատ, այսպես ասած, օրգանիզմը մաքրելու համար ու հետ չեմ կանգնի իմ այդ որոշումից, էլի ավելորդ բաներ չեմ ուտի ընթացքում։ Մի խոսքով, ուրեմն հենց նոր պաչերը դնելու ընթացքում մի հատ միտք առաջացավ մոտս։ Ուրեմն այս պաչերի տուփը, տեսեք, ջուն, հեճայիկա, որոշեցի պահեմ ու մի օր իրար հետ տնական պաչեր պատրաստենք, կամ երիցուկի թուրմով, կամ կանաչ թեյով, որոնք նույնպես աչքերի տակի համար շատ-շատ օգտակար են։ Հիմա խմեմ իմ առավոտյան մեկ բաժակ ջուրը և օրը պաշտոնապես համարենք բացված, ու անցնեմ իմ տնային մի քանի գործեր անելու, հետո օրվա ընթացքում նորից կմիանամ ձեզ։ Եկավ առաջին պահ երանելին, մեզ մոտ ժամը 10-ն է եւ ես այսօր վամեջ առաջի անգամ սուրճ եմ պատրաստում, որ խմեմ, ու պատրաստում եմ մեր հայկական սև սուրճը, լուծվող սուրճ չեմ խմելու ու խմելու եմ առանց կաթ։ Ուրեմն որոշել եմ սուրճս խմեմ կիվիով, բայց պարզվեց, որ մեր տանը հիմա կիվի չկա, վերջացել է կիվիները ու ուրիշ բան չեմ ուզում ուտեմ սուրճի հետ, որովհետև որոշել եմ, որ միայն մրգերից ուտելու եմ կիվի, քանի որ դա ամենաանվնասն է։ Մի խոսքով հենց այսպես էլ խմեմ սուրճս, գնամ խմեմ ու անցնեմ գործի։ Աղջիկներ ջան, վլոգը շարունակվում է, ահա այսպիսի ոչ այնքան հաճելի տեսարանից։ Զբաղված եմ կացաներս մաքրելու գործով, արդեն ասել էի, որ պլանավորում եմ կացաները մաքրել մոտորերս, ու այսօր հենց սպարզվեց այդ օրն է։ Սկզբից մոռացա նկարեմ, այնքան շուշուտ սկսեցի անել, մոռացա նկարեմ, թե ինչպիսի տեսքուներս կացան սկզբնական շրջանում, մաքրում եմ արևի տարբերակով, ինչ են կանում, սկզբից դնում ենք կրակի վրա, մի հատ լավ տաքացնում ենք մի 10-15 րոպե կացան, նոր փչում ենք մաքրող նյութը, ես արդեն փչել եմ, մի քիչ շփել եմ, հիմա սա կթողնենք 10-15 րոպե կմնա այս ազիլիտի մեջ, նյութի մեջ, ու հետո նորից մի հատ կշփենք, կլվանամ ու ձեզ ցույց կտամ, թե առաջին, այսպես ասած, փուլից հետո ինչպիսի տեսք ունի այս կացան։ Սկզբում ասեմ, որ հենց սկզբից հագեք ձեռնոցներ, երբ որ աշխատում եք ազիլիտի հետ, որովհետև ազիլիտը ահա որ ագրեսիվ նյութ է պարզվում է, ու ես սկզբում այսպես ոգևորված սկսեցի աշխատել առանց ձեռնոցների, ու հիմա ասկում եմ, որ արդեն հասցրել եմ մատերս լավ վնասել եմ, մաքրեմ ու հետ կամ։ Ուրեմն ահա այսպիսի տեսք ունի կացան, առաջին, այսպես ասած, փուլից հետո ինքը բավականին լավ մաքրվել է, այս հատվածները, որ տեսնում եք, ինքը անհարթ է մի փոքր կացան, ու այդ վառված յուղի հետքերը մտել են արանքները ու լավ չեն մաքրվել, բայց այս հետևի հատվածը ամբողջը սև էր, այնպես ինչպես այդ արանքների սևերն եք հիմա տեսնում, ու տեսեք, թե ոնց է մաքրել նյութը, ամբողջը սպիտակացրել է, կարծես նոր կացա լինի։ Ուրեմն այս կացաները իմ մոտ բավական հին են, արդեն 8 տարի է օգտագործում եմ եւ չեմ պատրաստվում իրանց դեննետը, որովհետև իրանց որակը բավականին լավն է, հաստ պատերով կացաներ են, հիմա ես սրանք լավ կշփեմ ու մի 2 տարի էլ երևի իրանց կօգտագործեմ, ինչև կունենամ իմ սեփական տունը, իմ սեփական խոհանոցը ու նոր կգնեմ նոր կացաներ, հիմա երկրորդ անգամ սկսեմ անել ու վերադառնամ։ Այստեղ արդեն լավ տաք կացայի վրա փչում եմ այդ մաքրող նյութը, տեսեք թե ինչա կատարվում, այս փշոց թշոցներից չենք վախենում, տեսեք ոնց է միանգամից կեղտը հոսում դեպի ներքև այդ վառված յուղերը, ու սա էլ վերջնական արդյունքը, աղջիկներ ջան, տեսեք փայլում է կացան, լավ փայլուն սիրուն կացայա ստացվել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Արևին, որ այս տարբերակը ասեց, որովհետև ես չգիտեի, որ կարելի այսպես արագ եւ հեշտ տարբերակով ուրեմն կացաները սպիտակեցնել, շատ լավ է ստացվել, ու ինձ թվում է այս կացաները ինձ դեռ շատ երկար կծառայեն, սա իմ ամենաշատ օգտագործվող կացան է, դեռ երկուսն էլ ունեմ մաքրելու, բայց դա կանեմ արդեն առանց ձեզ։ Մի խոսքով, այս ներքևի հատվածները մի աննշան մնացել է, բայց դա ինձ թվում է կրիտիկական չի, ընդհանուր առմամբ շատ լավ փայլուն ստացվեց։
Աղջիկներ ջան, գործս ավարտեցի, վերջացրեցի, հիմա մեզ մոտ ժամը 12-ն է, ու եկել է ժամը, որպեսի ես ճաշեմ, ահա այսպիսի տեսք ունի երեկվա հնդկա ձավարը, որը ես թրջել է երմանջրով, հիմա եկել է ժամը, որ պետք է ուտեմ, ուրեմն կվերցնեմ ուղիղ կեսը սապսեի, ինչքան որ կա, սրա կեսը կվերցնեմ, ու այս ժամի համար դա կուտեմ, ահա, չափում եմ, ուրեմն հնդկաձավարի վրա արդեն ավելացրեցի մի փոքր կարմիր կծու պղպեղ, մի փոքր աղ ու ավելացնում նաև զիրայի սերմեր, խառնում եմ ու վերջ։ Սա այսպես ես կուտեմ այսօր առաջին անգամ, ուրեմն ժամը 12-ն, ինչպես ասեցի, սա կլինի իմ այսպես ասած ճաշը, գնամ ուտեմ ու անցնեմ իմ մնացած տնային գործերին ու օրվա մեջ կմիանամ ձեզ։ Ողջույն բոլորին, աղջիկներ ջան, նորից եկա միանամ ձեզ, մեզ մոտ արդեն ժամը 2-ն է, և ես վերջացրել եմ իմ տնային գործերը, այստեղ դաբուլ էին մոտ խաղում է, եկել եմ խմեմ իմ երկրորդ բաժակ սուրճը, արդեն կերել եմ հնդկաձավարը մի բաժին, որ պետք է ուտեի, և մեկ բաժակ սուրճ եմ խմել, ու խմել եմ մոտավորապես 1 լիտրից մի քիչ ավել ջուր, ուրեմն հիմա խմելու եմ սովորական սև սուրճ, մեր հայկական, և ուտելու եմ կիվի, այստեղ ինձ համար կիվի եմ պատրաստել, որպեսի գոնեմ մի ինչ-որ մի բան քաղցր լինի, էլի ինձ խափեմ կիվիով։ Եվ ժամը չորսին կուտեմ իմ հնդկաձավարի մյուս մասը, որը մնացել է, նույն կերպ, ոնց որ ցույց տվեցի առաջի անգամ, համեմունքներով և մի փոքր աղով, իսկ եթե երեկո շոտ ծովածանամ, կխմեմ 1 բաժակ խոտաբույսերով թեյ և կարծում եմ կդիմանամ մինչև վաղը, որովհետև սկզբի 2 օրը շատ դժվար է լինում, անցած սովի զգացումը տանջում է, ու ուզում եի ձեզ ասել, եթե ունեք ցանկություն, եթե կուզենաք, միացեք իմ մարաֆոնին, այսպես ասած, և միասին անցկացնենք այս 1 շաբաթը, մաքրենք օրգանիզմը և մեր ինքնազգացողությունը մի փոքր ավելի լավացնենք, ու այսքանով ուզում եմ ավարտեմ այսօրվա վլոգը, որպեսզի ձեզ շատ չձանձրացնեմ, որովհետև այս վլոգը ոնց որ մի փոքր երկարում է մյուսների համեմատ, ուզում եմ ձեզ ասել, մինչ նոր հանդիպում, ցանկանամ խաղաղություն, լիքը սեր, ու եթե հավանեցիք վիդեոն, անպայման մի մոռացեք, բաժանորդագրվեք և սեղմեք լայքի կոճակը, ու անպայման գրեք կոմենտարիաներ, սիրում եմ բոլորիդ, պակա-պակա, մուահ!